Ադրբեջան ինքնուրույն երկիր չէ։ Այս իշխանությունները չեն երկարաժամկնալու։ Շատ հիվանդագին է դրան վերաբերվում, խոշոր պարտություն կրած։ Ողջույն հարգելի հետևորդներ, Արմլու լրատվականի այսօրվա հյուրը քաղ տեխնոլոգ Արմեն Բադալյանն է։ Պարոն Բադալյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Բադալյան, վաղը գիտենք, որ Բրյուսելում շատ կարևոր հանդիպում է սպասվում ես համար, Նիկոլ Փաշինյանը հանդիպելու է Ամերիկայի պետքարտուղարեն Տոնի Բլինկենի և Եվրահանձնաժողովի նախագահի հետ։ Պարոն Բադալյան, հանդիպումից առաջ ինչ կանխատեսումներ ունեք, ինչ է այս հանդիպումը տալու հայկական կողմին։ Բարձր շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, քանի որ Հայաստանի իշխանությունները իրենք ինքնուրույն սուբյեկտ չեն և արմուտքի կողմից նշանակված կամաչիկային կառավարում է, ապա շատ դժվար ասել, թե այդ հանդիպումը ինչ կտա, որովհետև հանդիպման նկատմամբ գիտենք բավականին բացասական և հիվանդագին վերաբերմունք է դրսևորում հատկապես Ռուսաստանի Դաշնությունը, և դա ունի Ադրբեջանը քնեական չի։ Եական Ռուսաստանը, որ Դաշնակից Հայաստանը, Ռուսաստանը, Ադրբեջանը չէ։ Բայց քանի որ Հայաստանի իշխանությունները արդեն ընդգծված վարում են հակառուսական արտաքին քաղաքականություն և ոչ թե ասենք բազմավեկտոր կամ անգամ արևմտյան արտաքին քաղաքականություն, դրա համար այստեղ ինչ որ ստորագրվի, դա Ռուսաստանի կողմից բավականին բացական են կարվելու, բայց դա չի նշանակում, որ այս ժողովանը իշխանությունները ոչինչ պետք է ստորագրեն, նայելով թե Ռուսաստան դրան բացական կվերաբերվի, թե չէ, քանի որ հրապարակային չեն իրեն գործունեություն իրականացնում։ Իհարկե այնտեղ նշումներ եղել են ամերիկյան և եվրոմիության կողմից, նշել են, որ սահմանվտանգության համակարգին չի վերաբերվում, այլ տնտեսական ինչ-որ տնտեսական քաղաքականության է վերաբերվում, մասնավորապես ոնց որ թե հասկանում ենք 5-րդ դրվելու ֆինանսական աջակցությանը, որպեսի դիվերսիֆիկացիա տեղի ունենալու դեպքում, իսկ Հայաստանի տնտեսությունը ամբողջովին և շատ մեծ չափով կախված է Ռուսաստանի տնտեսությունից, և երբ որ նա մասնակիորեն դիվերսիֆիկացիա կատարվի դեպի ալողություններ, դա կարող է ֆինանսական, ոչ թե կարող է ֆինանսական պարտերը խնդիրներ առաջացնելու, և միգուցե փորձեն կատարելու փոխհատուցել դրա, միգուցե ներդրումներ կլինի, դժվար է ասել ինչ կլինի, պետք է գուշակենք, բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք մի բան, հստակ վեկտորը մեկն է, արևմուտք Հայաստանի իշխանությունների միջոցով Հայաստանը ուզում է տեղափոխել դեպի արևմուտք, իսկ տեղափոխության հիմքում տնտեսական բաղադրամասն է լինելու, որտեղ դա շատ կարևոր է։ Ձեր խոսքից կարող ենք ենթադրել, որ վաղը որևէ փաստաթուղթ է, հա, հանդիպման արդյունքում ստորագրվելու, պարոն Բադալյան։ Գիտեք, պարտադիր չի փաստաթուղթ ստորագրվի, այսինքն փաստաթուղթի տարբեր ձևեր կան, պայմանագրեր, համաձայնագրեր, կարող է հայտարարություն լինի, ընդունված հայտարարություն, դա նույնպես փաստաթղթի վրա լինելու նաև հայտարարություն և գրվելու է փաստաթղթի վրա, այսինքն պարտադիր չի սպասել, որ ինչ-որ բազմակետանոց պայմանագիր կկնքվի, հնարավոր է հայտարարության տեսքով լինի, հնարավոր է համաձայնության տեսքով լինի, հնարավոր է ինչ-որ նպատակների կամ մտադրությունների տեսքով ինչ-որ մի բան լինի, դժվար է ասել, թե Եվրոմիությունը և արմուտքը ինչ այս պահի դրությամբ, ինչ ձևով է, ձևաչափով է իր դիրքորոշում արտահայտելու, դա երկրորդական հարցն է, ասենք թե ինչ փաստաթուղթ կլինի, թե չի լինի, կարևոր է ինչ է տեղի ունենալու և ինչ է հիմքում դրվելու այդ հանդիպման, նշվում է տնտեսական, բայց տնտեսականը ինչ ծավալով և ինչ ուղղություններով ավելի հստակ կլինի հանդիպումից հետո։ Պարոն Բադալյան, վաղը սպասվող հանդիպումը ծանր է տարել ոչ միայն Ռուսաստանը, այլ նաև Ադրբեջանը, Ադրբեջանի նախագահ հայտարարել է, որ այս հանդիպումը լարելու է իրավիճակը հարավային Կովկասում, ինչ մեսիջեր սրանով տալիս նա։ Ինչ վերաբերում է Ադրբեջան արձականքան, ընդհանրապես չի հետաքրքրում, թե ինչպես պետք է լինի։ Հետևանքները կախված են այս, թե արևմուտքի ինչ աշճանի ուղարկի Ադրբեջանի տեղակայանի, որովհետև Ադրբեջանը երկիրը չէ, որ ինքնուրույն ինչ-որ գործողություն իրականացնի, Ադրբեջանը վաղուց վերածվել է Թուրքիայի պրոքսի երկրի, Թուրքիայի մասնաճյուղի, և բնականաբար կախված է, թե Թուրքիան ինչ քաղաքականություն է վարում, կամ Թուրքիան նկատմամբ ինչ քաղաքականություն կվարի արևմուտքը, դա
ու կյանք թելադրա Ադրբեջան, Ադրբեջան ինքնուրույն երկիր չէ, ստեղ դա համար ֆեական չէ հիմա, բնականաբար Ադրբեջանի համար ցանկացած գործողություն որոգված է, կարող է անգամ մեկ չափով Հայաստանի տնտեսություն հզորացնել, իսկ ապրիլի 5-ին ենթադրաբար, եթե լինեն ուրեմն նաև ներդրումների մասին խոստումներ, ես չգիտեմ, կլինեն թե չէ, բայց եթե լինեն ներդրումների մասին խոստումներ և ներդրումներ իրականացվել, դրանով տնտեսությունը կհզորացվի, հզոր տնտեսությունը բնականաբար պահանջելու է հզոր բանակ, հզոր բանակը բնականաբար վտանգի սպառում Ադրբեջանը, որտեղ իրանք լավ են հասկանում, այս իշխանությունները չեն երկաժամկնալու և հենց այս իշխանությունը ենթապալվեց, նոր եկած իշխանություն, երբ որ ազգային եղավ, անմիջապես Արցախի հարցը բարձրացնելու է և ազատագրելու է Արցախը շատ կարճ ժամանակահատվածում իր նախապատերազմյան սահմաններով։ Ադրբեջան դա հասկանում է, իսկ տնտեսության մեջ ցանկացած ներդրում կարող է նաև, ասում եմ, տնտեսություն հզորացնելով, բնականաբար դա ունենալու է ազդեցություն և բանակի հզորացման վրա և մյուս ուղերի ուրեմն հզորացման վրա, որտեղ եթե արևմուտքը իրոք լուրջ մտադրվել է Հայաստանին աջակցություն ցույց տալ, ես չգիտեմ մտադրվել է թե չէ, ես հարցում տալ, եթե իրոք լուրջ մտադրվել է, ապա չի բացառում, որ նա կարող է նաև անվտանգային համակարգում, սպառազինություն, չէ, սկզում տնտեսության ներդրումներով, իսկ հետո կարող է նաև տարբեր տեսակի, ասենք, աջակցություն, ռազմական աջակցություն լինի զինվորների վերապատրաստումից մինչև սպառազինության մտակարգում, որոց է խնդիր չկա և կարող է դա տեղի ունենալ, Ադրբեջանի համար ցանկացած նման իրավիճակ վտանգավոր է։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, Ռուսաստանը նշեցինք արդեն առաջի հարցի պատասխանում, որ շատ հիվանդագին է դրան վերաբերվում, որովհետև Ռուսաստանը տեսնում է, որ ինքը լինելով խրված Ուկրաինայում չի կարողանում լուրջ ուշադրություն դարձնել նախկին ԽՍՀՄ հանրապետությունն տեղանոցող իրավիճակի վրա, այդ թվում Հայաստանի վրա, և նրանք հասկանում են, որ ինքը Հայաստանում է մնացել միայն իր պլացդարմը, Ղարաբաղում չկա, Ռուսաստանի քաղաքականության շնորհիվ, որոնք որ խաղապաններ են այնտեղ տեղակայված և սեպտեմբերի 19-ին իրենց խաղապանները ուղարկի վերածվեցին մի ժամվա մեջ դիտորդների, ինչը հնարություն տվեց Ադրբեջանին ուրեմն դուրս հարձակվել և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, ամբողջ կամ Արցախի Հանրապետությունը ամբողջովին վերացնել, Ռուսաստանը այստեղ խոշոր պարտություն կրեց, որովհետև ըստ այսպես ասենք օդում կախված լուրերի նրանք հաշվարկել են, որ ագրեսիայի դեպքում մոտավորապես մի առավազն 20-30 հազար մարդ կմնա, ինչ հնարություն կտա խաղապանը այդտեղ երկկապայլ, հիմա չկա խաղապաներ, Ադրբեջանը ժամկետից ավարտեց հետո 25 թվական ամբեց հետո ռուս խաղապաներն այդտեղից դուրս է հանել, Ռուսաստանը հասկանում է դա և հասկանում է, որ նաև իր միակ լծակը մնացել է հարավային Կովկասի բազա, բայց եթե արևմուտքը այստեղ ապրիլի 5-ին տնտեսապես է մտնում և Հայաստանի տնտեսապես կտրում է Ռուսաստանից, Ռուսաստանի հնարավոր ազդեցություն Հայաստանի վրա չզոքացվելու է, եթե այս քաղաքականությունը շարունակվի, իսկ եթե չունաս տնտեսական լծակ, դու չես կարող ռազմականական ինչ-որ գործողություն անել, ապա արևմուտքը հասկանում է, Ռուսաստանը հասկանում, որ արևմուտքի երկրորդ քայլով դա բազայի ուրեմն խնդիրներն առաջ քաշվելու, և բնականաբար եթե չունես բազա, չունես նաև սահմանապահ ծառայություն, նշանակում է դու հարավան Կովկասում այլևս ազդեցություն չունես, այդ խնդիրը կայման, դրան դա շատ հիվանդագին են իրանք ընդունում, բայց դա իրանց խնդիրն է։ Պարոն Բադալյան, գիտենք նաև, որ Հայաստանի իշխանությունները այս օրերին ակտիվ քննարկում են Եվրամիության անդամակցության հարցը, դուք ինչ եք կարծում, ինչով կավարտվի այս գործընթացը, արդյոք իսկապես կհաջողվի իշխանություններին ավարտին հասցնել, սա Եվրամիությունը առհասարակ Հայաստանին սպասում են։ Գիտեք ինչ, Եվրամիության անդամության թեկնածու է դիմել Թուրքիան, որ 40 տարուց ավելի այդպես է մնաց անդամության թեկնածու և անդամ չդարավ ու անդամ չի էլ դարնալու, ու դա հասկանալի պատճառներով Եվրամիությանը մահմեդական տենց մուսուման մեծ երկիր, տենց մեծ բնակրության պետչի, որովհետև Եվրամիության անդամ երբ որ դարնես, նաև Եվրոպարլամենտում քվեարկություն ես իրականացնում, քվեարկության մեջ երբ որ դու շատ ձայն ունես, քո խմբակցությունը դեռ բավականին ուրեմն կշեռ ունեցող է, չնայած Եվրոպարլամենտի հետ կան ազդեցիկ չէ, բայց այնուամենայնիվ դա քաղաքական ինչ-որ ինստիտուտներից մեկն է, դա համար Թուրքիան Եվրամիության անդամ հավանաբար չի դեռ հետաքրքիր է Վրաստանը, Վրաստանը դիմել էր
Հա, 90-ականներին դեպի արմուտք է շարժվում, արդեն հա 2000-ական թվականներին է դիմել էր, որ դառնան Եվրոմիության անդամ, և ընդամենը վերջերս անդամության թեկնածու դարձավ, այն էլ կախված Ուկրաինայի հետ այդ ռազմական կոնֆլիկտի հետ, որովհետև եթե սա էլ չտային այդ կարգավիճակը, Վրաստանն է փաստորեն ընդհանրապես կարող է շեղվել դեպի Ռուսաստան և ռուսական ինտեգրացիոն կամ արևելյան ինտեգրացիոն աշխարհ։ Այսինքն պետք եղավ մոտ 20 տարի, որ ընդամենը անդամության թեկնածու դառնա, հասկանալ է, իշխանությունները կարող է շատ բան խոսան, որ հեսա Եվրոմիության անդամության թեկնածուն դառնալու, հեսա 5 րոպես դառնենք Եվրոմիության անդամ, Եվրոմիությունը նախ ինքը խնդիրներ ունի, լուրջ խնդիրներ ունի, որովհետև չգիտենք, հա, եթե Միացյալ Նահանգներում պետական, այսինքն հայեցակարգը այնպիսին պետք լինի, որ Եվրոմիությունը կայքայվի և դրա համար Տրամպը նշանակվի Ամերիկա, մտարվի Չեկերտի մեջ Ամերիկայի նախագահ, բնականաբար նա սկսել է Եվրոմիության քանդելու քաղաքականությունը, որտեղ Միացյալ Նահանգները Եվրոմիության որպես մրցակից է տեսնում, և եթե քանդում է Եվրոմիությունը, բնականաբար Հայաստանը այնտեղ ոչ մի այլևս չի սպասելու և չի բանը սպասում, և բնականաբար նաև տնտեսական լուրջ խնդիրներ կան Եվրոմիությունում, դա համար ասել, որ Հայաստանին սպասում են, եթե ինչ-որ բան կտա, այդպես չէ, առավելևս միշտ պետք է մնաց իշխանությունը ժամանակավորել, նոր իշխանությունները հետ են կանգնելու Եվրոմիության անդամություն դառնալու այդ ծրագրից, կարող եք չկասկածել, այո, Եվրոմիության հետ լավ հարաբերություն միգուց ունենան, միգուց անգամ ազատ առևտրի հետ կապված ինչ-որ առևտրային արտոնյալ պայմանագրեր կնքեն, բայց արտաքին քաղաքականության մեջ ամբողջովին փոխելու են և դառնալու են, հա, բազմավեկտոր արտաքին քաղաքականություն, ինչը այս պայդրության միակ տրամաբանականն է, դրա համար այս իշխանությունները շատ բան կարող են խոսան, դա այդքան իական նշանակություն չունի։ Պարոն Բադալյան, ակնհայտ է, հա, որ Հայաստանի իշխանությունները արդեն անթաքույց, առանց ինչ-որ գաղտնի հայտարարությունների, աշխարհակաղակական վեկտորի փոփոխություն են, փոփոխության են գնում, ինչ է սա մեզ համար արժանալու, ինչ գին է պահանջվելու Հայաստանից այս գործընթացի համար աշխարհակաղակական վեկտորի։ Նախ Հայաստանի իշխանությունները չեն արտաքին քաղաքականության վեկտորի փոփոխություն իրականացնում, այլ արևմուտքն է Հայաստանի արտաքին քաղաքականության վեկտորը փոխում օգտագործելով իշխանությունները, իշխանությունը ինքնուրույն սուբյեկտ չէ, իշխանությունը դա խամաճիկային կառավարում է, որ 18 թվականին բերվեց իշխանության երեք խնդիր լուծելու համար, մասնավորապես Արցախ ամբողջովին Ադրբեջանի կազմում, որպեսզի Ռուսաստանը ազդեցություն չունենա, որոշումները իշխանությունները չեն կայացնում, որոշումները կայացնում են արևմուտք իշխանությունը, որոշումները իրականացնում են ընդամենը, սա մեկ, երկրորդ Միջանցքի հարցը Իրանը թույլ չտվեց, որ իրականն է, և երրորդը Ռուսաստան ռազմական քաղաքական հարաբերությունը խզում, ինչ որ կա, բայց երբ որ դու այս քաղաքականությունը իրականացնում ես, դրա տրամաբանության շարունակությունը բնականաբար դեպի արևմուտք թեքվելն է, և որոշումները նորից կրկնենք, Հայաստանի իշխանությունը չեն կայացնում, որոշումները կայացնում են արևմուտքում, և որտեղ որոշում կարող է կայացնել ինքնուրույն քաղաքական ուժ, եթե դու խամաճիկ ես, դու որոշում չես կարող կայացնել, այլ մակարդակի, դու կարող ես չոր գյուղապետ ընտրես, այդ դեպքում որոշումը Հայաստան իշխանությունն է կայացնում, բայց նման դեպքում այո, արևմուտքը փոխում է Հայաստանի և ուրեմն արտաքին քաղաքականության վեկտորը, և փորձում է իր ազդեցությունը հարավային Կովկասում ամրապնդել, այդ թվում նաև Հայաստանում, այս կատարվածքով է դեպի արևմուտք փեկում։ Հիմա դա ինչին կարող է հանգեցնել, բնականաբար դա խիզբացաբար են կալվելու Ռուսաստանի կողմից, որտեղ ստեղ խնդիրներ կա, դա միայն տնտեսական վեկտորի փոփոխություն է, թե ռազմաքաղաքական վեկտորը, եթե միայն տնտեսական վեկտորին է Ռուսաստանը բացաբարը վերաբերվելու, իսկ Իրան Իսլամական Հանրապետությունը չեզոք, որտեղ իր համար մեկ է, Հայաստանը արևմուտքի հետ ինչ տնտեսական հարաբերություններ կունենա, այնքան որ դա վնաս չլինի Իրանին, ուրիշ խնդիր է, իսկ քանի որ Հայաստան ԵԱՏՄ անդամ է և Ռուսաստանը հասկանում է, որ տնտեսական վեկտորի փոփոխությունը բելոյի ԵԱՏՄ-ից դուրս գալու, իսկ ԵԱՏՄ-ից դուրս գալով կարող է լինել շղթայական ռեակցիա, միստերն է սկսեմ դեպի արևմուտքն, որտեղ արևմուտքը շատ ակտիվ է սպայդրությամբ աշխատում է կենտրոնական Ասիայի երկրներում, դա Ռուսաստանը հիվանդագին է նաև, սա մեկ, երկրորդ, եթե դա բերելու է տնտեսական վեկտորի փոփոխությունը և ռազմաքաղաքական վեկտորի փոփոխություն, դրան բացաբար են նայելու թե Ռուսաստանը, թե Իրանը, որտեղ Իրանին հեշտ ցանկալի չէ, որ իր հարևաններ մեկում լինի արևմտյան ռազմական ներկայացում, ինչպես նաև Ռուսաստանին, հասկանալի է, այս ռազմական բազա կա և այլն, սա երկուս, բացական վերաբերմունքը չեմ կարծում արտահայտվի միայն ինչ-որ, հա, Ռուսաստանի արտգործնախարարություն ինչ-որ մամուլի խոսնակա չէ, որ անդադ ինչ-որ հայտարարություններ է անում, այսինքն լարվածությունը սահմանային կա, սահմանի արդյունքում
Ուրեմն լարվածությունը սահմանեց այդ կապ չունի։ Ռուսաստանի վերաբերմունքը բացասական եթե եղավ, դա կարող է բերել, ասենք, շուկայի փակում, դա կարող է բերել գազի փակում, իսկ դա կարող է նաև հանգեցնել, որ Իրանը գազ չվաճառի։ Այդ դեպքում կարող եք ընդհանրապես առանց գազի մնալ, որտեղ Ադրբեջանից գազ գնելը դա մի քիչ հեքիաթային բան է, ոլորտից է, եթե արմունքը ճնշում չգործադրի, ուրեմն Ադրբեջանի վրա։ Դա կարող է բերել Ռուսաստան գտնվող Հայաստանի աշխատանքային միգրանտների խնդրի վրա, իսկ մի քանի 100,000 մարդ, երբ որ գան Հայաստան Ռուսաստանից վտարված, դա գործազրկության կապված խնդիրները։ Այսինքն սոցիալական, տնտեսական և ռազմական, քաղաքական և այլ խնդիրներ բնականաբար կարող են առաջանալ։ Հիմա դա ինչպես կլուծվի, դա դժվար է ասել, բայց մի բան պետք է հասկանանք, շատ կարևոր, որպես ամփոփենք որպես ամբողջ միտքը։ Ամեն ինչ կախված է նրանից, թե Ռուսաստանը Ուկրաինայում ռազմական ինչ հաջողություն կունենա։ Եթե ինքը մաքսիմալ հաջողություն ունեցավ և կարողացավ ամբողջ Ուկրաինան բացառությամբ Ուկրաինայից մեծ մասամբ մտնել իր պետության կազմեջ որպես ինքնուրույն մարզեր և հաղթել, դրանից հետո միանշանակ Ռուսաստանը դիտարկելու է Հարավային Կովկասում դիրքերի համապատասխան գործընթաց, իսկ այդ գործընթացի թիվ 1 կետը Հայաստանում իշխանապահության աջակցելն է ցանկացած ուրեմն կոնֆիգուրացիայով աջակցել իշխանապահություն, իսկ նոր իշխանությունը բնականաբար արդեն լրիվ արդ քաղաքականություն իրականացնելու թե Եվրոմիության թե ուրեմն արմունքի հետ, այսինքն իհարկե կհաջողվի, եթե Ուկրաինայում ինքը հաջողություն ունեցավ, ուրեմն մտածեք, որ որտեղ Հարավային Կովկասը, Հայաստանի խնդիր չէ, սա Հարավային Կովկասի հարցն է դրված, Հարավային Կովկասը վերածվում է Միջանցքի դեպի կենտրոնական, ուրեմն Ասիա, կենտրոնական Ասիա, արևմուտքը Հարավային Կովկասով գնում է դեպի կենտրոնական Ասիա, հա, նախկին ԽՍՀՄ, այսպես Միջինասիական Հանրապետություններ, և այնտեղից համկահունքային ռեսուրսները այստեղ տարածաշրջան տարմի արևմուտք, որով թուլացնելու է Ռուսաստանի դիրքերը այդ տարածքում, Ռուսաստանը դա լավ է հասկանում, այսինքն սա միայն Հայաստանի հարց չի, սա ամբողջ այս ռեգիոնի հարցն է, որտեղ ինքը թուլանալու է, այդ ռեգիոնը օգտագործվել է իր դեմ տակից, ասենք հարավից հարձակումներ իրականացնելու համար, դրա համար ինքը հենց Ուկրաինայում հարցել, եթե Ուկրաինայում ինքը հաջողություն ունեցավ և հաղթանակ տարավ, կարող եք չկասկածել, որ Հայաստանում իշխանապահության հարցը կանգնելու համար թիվ բան լինել է, թիվ 1 հարցը, որը իրականացնելու համար ինքը ոչ մի միջոցից չի հրաժարվելու, ոչ մի միջոցից, իր համար 1 է, դա կլինի օրինական միջոց, թե անօրինական միջոց։ Շնորհակալ եմ պարոն Բադալյան զրույցի համար։